Բարև ձեզ, եթերում խաղից դուրս Քալանթարյանի հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Fastex Հայաստանի Պրեմիեր լիգայի խաղարկությունում մեկնարկեց 31-րդ տուրը, այսօր կայացավ երկու հանդիպում, բայց այդ խաղերի մասին ես չեմ կարող խոսել, որովհետև հաղորդման տեսագրման պահին դեռ չէին կայացել Ուրարտու Նոա և Շիրակ Արարատ հանդիպումները, այնպես որ շատ մեծ հավանականությամբ առաջատարի նոր փոփոխություն եղել է այս պայդրությամբ, բայց կարող եմ խոսել երեք կայացած տուրի առաջին խաղի մասին, միակ հանդիպման մասին, որտեղ գործող չեմպիոն Փյունիկը մրցեց Վանի հետ, առանձնապես լուրջ խնդիրներ այս խաղում Փյունիկը չունեցավ, բավականին վստահ հաղթանակն ունեց, ամեն խաղակեսում երկու անգամ գրավելով Վանի դարպասը։ Օտուբանջոն գրավեց մրցակցի դարպասը և ռմբարկունների ցուցակում շարունակում է Լուկա Յուրիչիչի հետ իր պայքարը, մեկական անգամ էլ աչքի ընկան Էդգար Մալաքյանը, Ալեքսանդր Միլկովիչը և Հովհանես Հարությունյանը, և Փյունիկը շարունակում է Ուրարտուի հետապնդում։ Այդ հաղթանակից հետո մրցաշարային աղյուսակում Փյունիկը 70 միավորով հավասարվեց Ուրարտուին, բայց նորից ասեմ, ամենայն հավանականությամբ այս պահին արդեն աղյուսակում իրավիճակը փոխվել է, եթե Ուրարտուն հաղթել է Վանին, ապա վերադարձրել է իր 3 միավորի առավելությունը։ Իհարկե Ուրարտուի համար այսօր կայացած հանդիպումը գլխավոր նախապատրաստություններ մեկ էր իրադարձան գավաթի խաղացան, որի մասին ես դեռ այսօր կխոսեմ, ինչ վերաբերում է այս տուրին ամբողջությամբ, ապա նախատեսված է նաև բկման Լեռնային Արցախ և Արարատ Արմենիա Ալաշկերտ հանդիպումները, ստացվում է, որ չեմպիոնության 3 հավակնորդներից ամենաբարդ հանդիպումը այս տուրում ունի անցկացնելու Արարատ Արմենիան Ալաշկերտը, ամենևին հեշտ մրցակից չէ և անկախ նրանից, որ կորցրել է Ալաշկերտը հնարավորությունը երյակում հայտնվելու, այս թիմը իհարկե լուրջ դիմադրություն բոլորին ցույց կտա, խոսքը առաջատար երյակի մասին է։ Հետևաբար Արարատ Արմենյանն լուրջ խնդիր ունի լուծելու և Ուրարտուից ու Փյունիկից հետ չմնալու համար հարկավոր է այդ խաղում հաղթել։ Շատ լարված, շատ սուր պայքար է ընթանում և կարծում եմ այսպես մինչև վերջ է ընթանում, ընթանալու շատ մեծ հավանականություն կա, իհարկե որ Փյունիկը և Ուրարտուն նախավերջին տուրում միմյանց միջև հանդիպմանը մոտենան մի շատ հետաքրքիր իրավիճակում, որ Փյունիկին անհրաժեշտ է լինելու հաղթել, դա արդեն կանխատեսվում է այս պահին, միայն հաղթանակը կօգնի Փյունիկին, ենթադրենք Փյունիկը և Ուրարտուն միջև այդ իրենց բոլոր խաղերում հաղթում են և 3 միավորի հեռավորության վրա են հաստում այդ հանդիպմանը, ստացվում է, որ Փյունիկը պետք է հաղթի, այն էլ 2 գնդակի առավելությամբ, միայն այդ դեպքում միմյանց միջև խաղերում կատարյալ հավասարություն կլինի, եթե Փյունիկը ավելի խոշոր հաշվով հաղթի, կունենա առավելություն, եթե հաղթի ավելի համեստ հաշվով կամ ընդհանրապես չհաղթի, միմյանց միջև խաղերում իհարկե առավելություն ստանում է Ուրարտուն։ Այսպիսի պայքար է ակնկալվում, ոսկե խաղ նախատեսված չէ Հայաստանի առաջնությունում, ինչպես նախկինում լինում էր, և տեսնենք ինչ կլինի նախավերջին տուրից առաջ, միգուցե այլ կորուստներ, միավորների լինեն։ Ես վերադառնալով Փյունիկի հանդիպմանը Վանի հետ, առանձնապես վերլուծելու բան չկա այս խաղում, Փյունիկը շատ հանգիստ, մեկ ոտքով կարելի ասել, առավելության ասավ իր մրցակցի նկատմամբ և մի շատ հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ, Խոսե Էնրիկե Կարաբայոն դարձավ Փյունիկի կազմում բոլոր ժամանակների ամենաշատ հանդիպում անցկացրած լեգիոնականը, վենեսվելցին 66 հանդիպում է արդեն Փյունիկի կազմում անցկացրել, եթե անկեղծ այս տեղեկությունը երբ ստացա, երբ լսեցի, շատ զարմացած էի, որովհետև այս երկար տարիների ընթացքում ստացվում է չի եղել Փյունիկի կազմում լեգիոնական, որ ավելի շատ հանդիպում է անցկացրել և բոլորովին վերջերս Փյունիկում հայտնված Կարաբայոն կարողացավ այս ռեկորդը խփել, միայնույն կարելի է շնորհավորել այս ֆուտբոլիստին, իսկ բացատրել այս երևույթը երևի կարելի այն փաստով, որ 2000-ականներին և տասնականների սկզբին Փյունիկում հիմնականում խաղում էին հայ ֆուտբոլիստներ և դա է պատճառը, որ չկար լեգիոնական, որը շատ հանդիպումներ էր անցկացրել։ Առաջնության մասին թերևս այսքանը, հաջորդ հաղորդման ժամանակ երևի ավելի ամբողջական տեսքով կլինի մրցաշարային հավասարակը և ավելի շատ կխոսեմ այդ մասին։ Հիմա գավաթի խաղարկության անդրադառնամ, մայիսի 13-ին կայանալու է եզրափակիչը մեր գավաթի խաղարկության և միմյանց հետ Շիրակը և Ուրարտուն են մրցելու, երկուսն էլ մեկական հանդիպում այս տուրում գավաթի եզրափակչից առաջ ունեն անցկացնելու, ինչ կազմով և ինչպես է խաղացել Ուրարտուն, նույնը Շիրակը, հիմա նորից ասեմ, չեմ կարող
այդ մասին ոչինչ ներկայացնել, բայց կա ենթադրություն, որ որոշ առաջատարների մարզիչները այս երկու թիմերի կարող էին հանգիստ տալ և պահել գավաթի եզրափակիչի համար։ Մյուս կողմից կան մարզիչներ, որոնք այլ մոտեցում են ցուցաբերում և գտնում են, որ ֆուտբոլիստը անընդհատ պետք է խաղա և լինի տոնուսի մեջ։ Կախված է նաև ֆուտբոլիստից, կախված է նրա ֆիզիկական վիճակից, այնպես որ Գունկոն և Դավթյանը իրենք գիտեն ինչ որոշում են կայացրել այդ առումով։ Հիմա եզրափակչի մասին։ Հնարավոր է եզրափակչին թիմերը մոտենան մրցաշարին հավասարակում, առաջնության մրցաշարին հավասարակում հսկայական տարբերությամբ իրար մեջ։ 41 միավորի տարբերություն է հնարավոր Ուրարտուի և Շիրակի միջև գավաթի եզրափակչից առաջ։ Առաջին հայացքից սա խոսում է այն մասին, որ ֆավորիտը շատ պարզ է, ընդգծված է Ուրարտուն այս պայդրությամբ ավելի լավ վիճակում է և պետք է հաղթի։ Բայց վերադառնալով գավաթային թեմային, ևս մեկ անգամ պետք է ասեմ, որ այս մրցաշարը ունի այլ տրամաբանություն և այստեղ ինչ կատարվում է առաջնությունում, ինչ կատարվում է մյուս մրցաշարում, որևէ նշանակություն չունի։ Շիրակը եկել է, հասել է մինչև եզրափակիչ, իսկ դա նշանակում է, որ ունի անհրաժեշտ որակներ մրցակցին դիմակայելու, նույնիսկ ինչ-որ պահի, ինչ-որ հատվածում իր կամքը թելադրելու։ Այն որ Շիրակը կոնկրետ Ուրարտուի հետ կարող է հավասար խաղալ, մենք տեսանք այս թիմերի միջև նախորդ տուրում կայացած խաղում, որտեղ իհարկե Ուրարտուն հաղթեց, բայց Շիրակը երկրորդ խաղակեսի մի բավականին յուղոտ ժամանակահատված անցկացրեց առավելությամբ և կարողացավ ճնշել մրցակցին, եթե հետևություններ նաև այդ խաղի ծարվեն, Շիրակը իսկապես հակադրելու շատ բան ունի։ Մի փոքր նաև թվերի լեզվով, Ուրարտուն նախ ասեմ, որ երկրորդ տարին անընդ մեջ է գավաթի եզրափակիչ դուրս եկել, նորավանքին անցած տարի պարտվելուց հետո, իհարկե Դմիտրի Գունկոյի թիմը լի է վճռականությամբ շտկել իրավիճակը և վերջապես նվաճել գավաթը, իսկ վերջին անգամ 2016-ին է գավաթ նվաճել, դեռևս բանանց անունով, այնպես որ Ուրարտու անվանափոխվելուց հետո այս ակումբը Հայաստանի գավաթակիր չի դարձել, այսինքն մոտիվացիայի խնդիր ընդհանրապես չկա և Ուրարտուն ձգտելու է հաղթանակին։ Գավաթի խաղարկություններում Ուրարտուն 9 անգամ եզրափակիչ է դուրս եկել, 3 հաղթանակ է տոնել և 6 անգամ պարտվել է։ Շիրակի նվաճումները մի փոքր ավելի համեստ են, 2 անգամ է թիմը դարձել գավաթակիր, 5 անգամ փոխարենը պարտվել է եզրափակիչներում, իսկ վերջին անգամ 2017-ին էր Շիրակը եզրափակչում, որտեղ խոշոր 3-0 հաշվով կարողացավ հաղթել Փյունիկին և այս պայդրության վերջին անգամ դարձավ գավաթակիր։ Այսպիսին է ուժերի դասավորությունը, իհարկե ֆավորիտի փնտրել նորից չեմ ցանկանա ոչ մի դեպքում, որովհետև սա եզրափակիչ է, սա մեկ խաղ է, որտեղ բոլոր թիմերը ինչ-որ բան կարող են ցույց տալ և տոնել հաղթանակ։ Նույն Փյունիկի նկատմամբ հաղթանակը, որի մասին խոսեցի, իհարկե չէր սպասվում, որ այդ ժամանակ Շիրակը այդպես կհաղթի Փյունիկին, բայց դա տեղի ունեցավ։ Գավաթի եզրափակչի մասով ինձ մնում է ավելացնել, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան միջոցառումներ էր կազմակերպել Երևանում Ուրարտուի համար, Գյումրիում Շիրակի համար և հիմա տեսնենք ինչ է կատարվել, Մարիամ Նազարյանը կպատմի այդ իրադարձությունների մասին, եկեք դիտենք ռեպորտաժը, հետո կշարունակենք։ 32 տարի ֆուտբոլի Հայաստանի գավաթի խաղարկությունը շարունակում է իր շուրջը համախմբել ֆուտբոլասերներին։ Այս տարի 14 թիմ անզիջում պայքար էին ծավալել մայիսի 13-ին Բաղձալի գավաթը գլխավերևում պահելու համար, սակայն նվաճել այն արդեն կարող են միայն Ուրարտուն և Շիրակը։ Բայց մինչև այդ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան որոշեց անակնկալ մատուցել մասնակից ակումներին և երկրպագուներին։ Հայաստանի գավաթը դուրս եկավ շրջագայության, առաջին կանգառը Ուրարտու մարզադաշտն էր։ Գավաթը այստեղ վերջին անգամ եղել էր, երբ դեռ ակումբը կրում էր բանանց անվանումը։ Նոր անունով և նոր ձեռքբերումների ակնկալիքով ակումբի ներկայացուցիչները և մանկապատանեկան թիմերի սաները հավաքվել էին մարզադաշտում գավաթը տեսնելու և հետը լուսանկարվելու համար։ Թիմի գլխավոր մարզիչ Դմիտրի Գունկոն տեսնելով երջանիկ և հաղթանակի բերկրանքով լցված երկրպագուներին միացավ նրանց և թմբկահարելով ցույց տվեց, ինչպես պետք է աջակցեն իրենց ակումբին։ Իսկ ֆրիսթայլեր Հայկ Աղաքարյանը ապահովեց փոքրիկ ֆուտբոլասերների զվարճալի ժամանցը, զարմացնելով անհատական տեխնիկայով և երեխաներին սովորեցնելով իր հնարքները։ Վերջում փոքրիկները հնարավորություն ունեցան գլխավերևում պահել գավաթը, որը նրանց հանձնեց Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի դեսպան Խորեն Լևոնյանը։
Հաջորդ կանգարը Գյումրին էր, շրջայցը սկսելով Գյումրիի քաղաքային ստադիոնից գավաթը պատտվեց քաղաքով։ Գավաթը մեկական օրով, այսպես ասած, հյուրընկալվեց սկզբից Ուրարտում, իսկ այսօր արդեն Գյումրիում ենք։ Կարծում եմ, ինչպես եւ թիմերի ակումբների մանկապատանեկան թիմ սաների համար, այնպես էլ ժողովրդի համար, բնակիչների համար, ովքեր այստեղ ապրում են, լավ անակնկալ է, որովհետեւ հատկապես ֆուտբոլասեր երեխաները կարծում եմ շատ մեծ աճիկով են լուսանկարվում գավաթի հետ, ընդհանրապես մոտիկից տեսնում են գավաթը, ամեն մեկը իր երազանքում ունի հաստատ մի օր մեծանալ, ֆուտբոլիստ դառնալ եւ արդեն անձամբ նվաճել գավաթը։ Այդ ընթացքում ֆուտբոլային իսկական տոներ Գյումրիի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի դիմաց քաղաքացիները եւ Շիրակի մանկապատանեկան թիմի ֆուտբոլիստները վստահ իրենց թիմի հաղթանակին պատրաստ էին դիմավորել գավաթի խաղարկության գլխավոր մրցանակը։ Ես իմ փոքր վաղթանից սկսել Շիրակի թիմը ու կուզեմ, որ իրանք գավաթը կրեն, ու ես իրան շատ կսիրեմ։ Կասեմ, որ Շիրակը ուժեղ թիմ է։ Ես շատ ուրախ եմ, որ Շիրակը կմասնակցի ֆինալին եւ հուսով եմ, որ նա կխաղթի։ Մեծ հույսեր ունենք, որ գավաթը բերելու են Գյումրի։ Երբ կգնում եմ Շիրակի։ Ապրես։ Շիրակի նախկին ֆուտբոլիստ Անդրանիկ Բարիկյանը կարևորեց գավաթի Գյումրիի տեղափոխությունը գլխավոր դիմակայությունից հետո, նշելով, որ դա թիմին հնարավորություն կտա միանալ Եվրագավաթային պայքարին։ Որպեսզի հաղթենք, որ UEFA խաղանք, դե քաղաքի համար է ուրախություն է, էլի Շիրակը։ Բոլորին հորդորում եմ, որ ներկա գտնվեն այդ խաղին Հանրապետական ստադիոնում, բոլոր գյումրեցիները։ Հաջորդ կանգարը Հանրապետական ստադիոնն է, որտեղ գլխավոր խաղում Ուրարտուն եւ Շիրակը կպարզեն, թե ով է գավաթը տուն տանելու եզրափակչից հետո։ Եվ միջև միջազգային իրադարձություններին անդրադառնալը կցանկանայի խոսել մի փոքր առաջին խմբի առաջնության մասին, որտեղ շատ հետաքրքիր հանդիպում տեղի ունեցավ Կապանյան դերբին, միմյանց հետ մրցեցին Գանձասարը եւ Սյունիքը եւ մի հետաքրքիր ու ինչ որտեղ զարմանալի իրադարձությամբ ուղեկցվեց այդ հանդիպումը, ոչ ոքի 1-1 արձանագրվեց այդ դերբիում, Գանձասարի համար էր առաջին հերթին սա միավորների կորուստ, պայքարում է Վեստ Արմենիայի հետ առաջատարության համար եւ Գանձասարը հիմա 5 միավոր է Վեստ Արմենիային զիջում այդ ոչ ոքից հետո։ Իսկ ինչն էր հետաքրքիր, որ Գանձասարը գրառում կատարեց խաղից հետո եւ նշեց, որ երկրպագունները միմյանց հետ լավ հարաբերություններ չունեն եւ որ կար թշնամություն երկու ակումների երկրպագուների միջեւ, որ մեկ քաղաքում այդպիսի բաներ չպետք է լինեն, որ նրանք ներկայացնեն նույն երկիրը, նույն քաղաքը եւ այլն հայրենասիրական այսպիսի ինչ որ մի գրառում, ուղղակի ուզում եմ ասել, որ եթե մենք ցանկանում ենք քայլել առաջ եւ միջազգային ֆուտբոլին ինչ որ չափով մոտենալ, ապա պետք է վաղուց հասկացած լինեինք, որ նման բաները ֆուտբոլում շատ ընդունված են։ Դերբիները ամբողջ աշխարհում անցնում են շատ թեժ մթնոլորտում, նույնիսկ ավելին, եւ իհարկե ես ոչ մի դեպքում չեմ ուզում ասել, որ ծեծկրտուկները երկրպագուների միջև բախումները այդ ամենը խրախուսելի են եւ լավ են, ոչ, իհարկե լավ չեն, բայց դա անխուսափելի է, որովհետև դա դերբի է, հենց դրա համար են դրանք առանձնանում ֆուտբոլային աշխարհագրությունում եւ բազմաթիվ օրինակներ կարելի է բերել, ինչեր են կատարվում նույն քաղաքը ներկայացնող երկու թիմերի միջև հանդիպումներում։ Ամենաթարմ օրինակը Բուենոս Այրեսում հերթական կլասիկոն կայացավ, Բոկա Խունիորսը եւ Ռիվեր Պլեյթը մրցեցին եւ հանդիպումից հետո հսկայական բախում տեղի ունեցավ, 7 ֆուտբոլիստ կարմիր քարտ ստացավ, երկրպագունները միմյանց բախվեցին, այս ամենը իհարկե դերբիի մի մասն է եւ պետք է այդ թվում կապանում գիտակցեմ, որ նման բաներ լինելու են, եթե թիմերը ունեն հերո գնացող ծրագրեր, եթե մի օր միասին խաղան մեր ուժեղագույն լիգայում եւ հանդիպումներ անցկացնեն, ապա իհարկե մթնոլորտը թեժ լինելու, եւ մյուս կողմից դեռ պետք է ուրախանալ, որ Կապանը ունի երկու տարբեր բանակներ երկրպագուների, որոնք կարող են իրենց սիրելի թիմին աջակցել։ Կարեն Բարսեղյանը Գանձասարի գլխավոր մարզիչը անդրադարձել էր, այդ երևույթին նշել էր, որ ամեն ինչ վերահսկելի է, նորմալ է եւ նման բաներ ֆուտբոլում լինում են, պարզապես պետք է համակերպվել այս իրականության հետ։ Իսկ հիմա միջազգային թեմաների մասին, Նապոլին դարձավ Իտալիայի չեմպիոն, երկար սպասված չեմպիոնությունը, երրորդ անգամ իր պատմության ընթացքում Նապոլին ուժեղագույնը Ա սերիա վերջին անգամ, կարծում հիշում եք, Դիեգո Մարադոնայի ժամանակ էր Նապոլին երկու անգամ դարձել չեմպիոն 1987 եւ 1990 թվականներին,
Եվ 33 տարի անց Նապոլին կրկնում է հաջողությունը, չունենալով իր կազմում ֆուտբոլիստի, որը իր խաղամակարդակով կամ իր դերակատարումով անգամ մոտ է մեծագույն արգենտինացու։ Բայց սա ավելի թիմային, ավելի ժամանակակից Նապոլի էր, որը իր ֆուտբոլը առաջարկեց մրցակիցներին և Լուչիանո Սպալետին փայլուն օգտագործեց իր հիմնական մրցակիցների վատ վիճակը և կարողացավ մեծ առավելություն ստեղծել, միավորների պաշար ստեղծել դեռևս առաջին շրջանից հետո ու հետո արդեն տանել գործը հաղթական ավարտի։ Լուչիանո Սպալետի համար էլ իհարկե կարելի է առանձին ուրախանալ, այս մարզիչը վերջապես տիտղոս նվաճեց Իտալիայում և նա կարող է արդեն հպարտանալ, որ ունի այդպիսի կոչում, Իտալիայի չեմպիոնի կոչում։ Նապոլին յուրահատուկ էր իհարկե այս մրցաշրջանում, Նապոլի խաղը տարբերվում էր իտալական մյուս բոլոր թիմերի խաղերից և ավելի արժանի չեմպիոնություն դժվար է մտածել, եթե չեմպիոն դառնալ, ապա այսպես ուրույն խաղավոճով միավորների մեծ պաշարով Յուվենտուսի 17 միավորի առավելություն ունենալը Յուվենտուսի նկատմամբ սա իհարկե շատ բանի մասին խոսում է։ Եթե վերադառնանք 80-ականների վերջին եւ 90-ականներին, այն ժամանակ Նապոլին իրենից ուղակի ոչինչ չէր ներկայացնում եւ Յուվենտուսի հետ համեմատությունները պարզապես ծիծաղելի էին, բայց Մարադոնայի գլխավորությամբ դա կարողացավ Նապոլին անել։ Եվ Մարադոնայի մասին թեման ավարտելով այսպիսի մի հետաքրքիր բան. Դիեգո Արմանդո Մարադոնան 2020-ին հեռացավ կյանքից և դրանից հետո ինչ տեղի ունեցավ։ Արգենտինայի հավաքականը դարձավ աշխարհի չեմպիոն, Նապոլին դարձավ Իտալիայի չեմպիոն։ Ամեն ինչ խորհրդանշական է, պատահականություններ կյանքում չեն լինում, կապեք այս ամենը, ինչ եք ցանկանում եք։ Իսկ ես հիմա առաջարկում եմ դիտել ևս մեկ ռեպորտաժ, որը պատրաստել է Արմեն Գարամյանը, ինչ է կատարվում Նեապոլում այս չեմպիոնությունից հետո, ինչպես Նապոլին հասավ դրան և ինչպես է վայելում այս տոնակատարությունը։ Եկեք դիտենք, հետո կշարունակենք։ Այսպիսի Նեապոլ և արդեն չեմպիոնի կարգավիճակում 34-րդ տուրում Նապոլին տնային հանդիպում անցկացրեց Ֆիորենտինայի հետ, եթե կարողանար երկու տուր առաջ տանը հաղթել, ապա տոնակատարությունը միգուցե ավելի մեծ կլիներ, բայց այսպես էլ վատ չէր և Դիեգո Արմանդո Մարադոնա ստադիոնում ուղակի ֆանտաստիկ մթնոլորտ էր, Նապոլին հուսախապ չարեց երկրպագուներին և չեմպիոնավայել հաղթանակ տոնեց թեպետ նվազագույն հաշվով Ֆիորենտինայի նկատմամբ և նաև խորհրդանշական է, որ առաջցան լավագույն ռմբարկուն միակոլխպեց Վիկտոր Ռոսիմենը։ Սպասենք Նապոլին արդեն հաջորդ խաղարկությունում Չեմպիոնների լիգայի, այս խաղարկությունում չստացվեց, որովհետև շատ բան դեռ եփելու ուներ Լուչիանո Սպալետին և իսկական ներուժով, ամբողջական ներուժով Նապոլին կներկայանա հաջորդ խաղարկությունում։ Ամփոփելով իտալական թեման, Միլանի Ինտերի մասին իհարկե չեմ կարող չխոսել, Հենրիկ Մխիթարյանի թիմը բավականին լավ ալիքի վրա է, հաղթական ալիքի վրա է և հերթական հաղթանակը շատ տպավորիչ էր Ռոմում, Ռոմայի նկատմամբ։ Այդ հաղթանակից հետո Ինտերը մրցաշարային հուսակում բավականին շատ կեց իր գործերը, 63 միավոր ունի և երկրորդ տեղում ընթացող Յուվենտուսին զիջում է։ Ընդամենը 3 միավոր, Ինտերի խնդիրը այս առաջնությունում հասկանալի ամրապնդվել Քարյակում, բայց մրցակիցները այստեղ շատ լուրջ են։ Ամենահետաքրքիրը հիմա Իտալիայում ստացվում է երկրորդից չորրորդ տեղերի պայքարն է։ Սա իտալական թեման և անցնենք Իսպանիա, որտեղ տուր չկար այն պարզ պատճառով, որ արքայական գավաթի խաղարկության եզրափակիչն էր և Մադրիդի Ռեալը 2-1 հաշվով առաջության հասավ Օսասունայի նկատմամբ ու տիրացավ գավաթին։ Ինչպես Նապոլիի չեմպիոնությունը Իտալիայում այս տարի կասկած չէր հարուցում, ոչ թե կասկած չէր հարուցում, այլ որքանով արժանի էր Նապոլիի չեմպիոնությունը, այդքանով արժանի էր Ռեալի հաղթանակը գավաթի խաղարկությունում, ինչու՞, որովհետև Ռեալը անցավ ամենաբարդ ճանապարհը, թերևս ամենահավանական ամենաբարդ ճանապարհը, մրցակիցները իսկապես լուրջ էին և հասնելով եզրափակիչ Ռեալը իհարկե այնտեղ սայթաքել չէր կարող, սկսեց պայքարը Կասերենյո ակումբի հետ դիմակայությամբ, այնտեղ հասկանալի խնդիրներ չկային, իսկ հետո տեսեք Վիլյարեալ, Ատլետիկո և Բարսելոնա, իրար հետևից այս թիմերին Ռեալը հանեց պայքարից և դրանից հետո խաղալ եզրափակչում Օսասունայի հետ և չհաղթել, այդպես ուղղակի չէր կարող լինել, առավել ևս որ ինքնին Ռեալը եզրափակիչներում գրեթե չի պարտվում, վերջին անգամ նույնիսկ մենք չենք եղել, չենք տեսել, երբ է Ռեալը
Եվրագավաթային եզրափակիչ տանուլ տվել, նաև իհարկե այս ամենը, այս հոգեբանությունը ռեալը տեղափոխում է ներքին ասպարեզ, որտեղ հազվադեպ է եզրափակիչներ տանուլ տալիս։ Այո, Բարսելոնային սուպերգավաթի խաղացան եզրափակչում պարտվեց վերջերս, բայց նորից ասեմ, այսպիսի ճանապարից հետո ռեալը պարզապես իրավունք չուներ։ Ըստ հաշվի միգուցե թվա, որ դժվար տրվեց հաղթանակը, բայց ամեն ինչ ռեալը վերահսկում էր և խփելով ընդամենը երկու գնդակ բավարարվեց դրանով, որովհետև չի մոռանում արքայական ակումբը, որ առջևում Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչն է Մանչեսթեր Սիթիի հետ, արդեն վաղը այդ հանդիպումը տեղի կունենա, հաջորդ օրը Միլանյան դերբին կլինի մյուս կիսաեզրափակչում և այս խաղերի մասին ես իհարկե կխոսեմ հաջորդ երկու շաբթի։ Իսկ այս հաղորդումը ցանկանում եմ ավարտել տեղեկությամբ Վրաստանից, կարծում եմ տեղյակ եք, որ Թելավի ակումբը գլխավորում էր Վարդան Մինասյանը և այսօր առավոտյան Վարդան Մինասյանը և Թելավի ակումբը փոխադարձ համաձայնությամբ խզել են պայմանագիրը, այդ ամենը պայմանավորված է ակումբի վատ ելույթներով, արդյունքով է պայմանավորված, խաղի մասին դեռ չխոսենք, որովհետև շատ կարճ ժամանակում հնարավոր չէ ինչ-որ բան փոխել։ Փոխադարձ համաձայնության պայմանագիր խզելը ամենատարածված գրությունն է, որը ակումբները ներկայացնում են, և դա միայն Հայաստանում ու Վրաստանում չէ, ամբողջ աշխարհում, չնայած եվրոպական թոփ առաջնություններում մենք շատ դեպքեր տեսնում ենք, որ ակումբը հայտարարում է, որ հեռացրել է մարզիչ կամ մարզիչը իր ցանկությամբ հեռացել է։ Եթե այս առումով դիտարկենք, ապա իհարկե կարծում եմ, որ հեռացվել է Վարդան Մինասյանը աշխատանքից, նրա գալուց հետո Թելավին 7 խաղում 5 պարտություն է կրել և մրցաշարային հարուսակում ընթանում է 8-րդ տեղում 10 թիմերի պայքարում։ Իհարկե դեռ առաջնությունը սկզբնական փուլում է, վաղ է խոսել բարձրագույն խմբից դուրս մնալու մասին, բայց որոշեց Թելավի ղեկավարությունը այս պահին արդեն ինչ-որ բան փոխել։ Հետևաբար Վարդան Մինասյանի վերադարձը մարզչական աշխատանքի կարճ տևեց, սպասենք նրա նոր մարտահրավերներին և տեսնենք, որտեղ կշարունակի իր կարիերան։ Այսօրվա համար թերևս այսքանը, բաց չթողնեք գլխավոր ֆուտբոլային իրադարձությունները, որոնք այս շաբաթ շատ են, և հաջորդ երկու շաբթի անպայման դրանց մասին խոսեմ։ Խաղից դուրս Քալանթարյանի հաղորդաշարի հերթական թողարկումն ավարտված է, շնորհակալություն ուշադրության համար առայժմ։